Ոդիսևսի արկածները Դեպի Իթակեի ափերը Իթակեցիների առաջնորդ Ոդիսևս Լաերթիդը մենակ կանգնած էր նավի վրա։ Նա փաթաթվել էր թավամազ երկար պատմուճանի մեջ։ Քամին ծածանում էր սաղավարտի մազափունջը։ Սառը փրփուրը խփում էր նրա դեմքին։ Հերոսը մռայլված նայում էր կիսախավարին։ Ուրալիքների մեջ երբեմն երևում էին Իթակիական մյուս նավերի բարձր ցրուկները։ Հեռվում աղոտ կերպով սևին էր տալիս հեռացող ափագիծը։ Դաժան անհաջողություն էր պատահել Իթակեցիներին։ Իրենց ցանկությամբ նրանք անջատվել էին Աքայական բանակից։ Աքայացիները մտադիր էին կտրել անցնել Էգեյան ծովը արևմտյան ուղությամբ և դուրս գալ Էվբեա կղզի։ Սակայն Իթակեցիք սպասեցին սառնաշունչ Բորայեսին, հյուսիսային հողմին, և շարժվեցին դեպի հարավ փոքր Ասիայի ափի երկարությամբ։ Տան ճանապարին Ոդիսևսի զինվորները վճռել էին կործանել Իզմարը, Կիկոնների ցեղի ծովափնյա քաղաքը։ Նրանք իրավունք էին վերապահում իրենց հարձակվել Իզմարի վրա։ Կիկոնները Տրոյայի եռանդուն դաշնակիցներն են եղել։ Եվ Տրովադայի մարտի դաշտերում բազմիցս կռվել էին Աքայացիների դեմ։ Սկզբում ամեն ինչ բարեհաջող էր ընթանում Իթակեցիների համար։ Իզմարում հարցակում չէին սպասում։ Ոդիսևսի զորախումբը հեշտությամբ ծրիվ տվեց հապճեպ զինված Կիկոնների ջոկատները և ներխուժեց քաղաք։ Հրճվող զինվորները մինչև երեկո իրենց նավերն էին բեռնում ձեռք բերած ավարը։ Սակայն հարկ չկար չափազանց անհոգորեն անձնատուր լիներ ուրախությանը։ Պարզվեց, որ Կիկոնները անսաստ և վճռական մարտիկներ էին։ Նրանք կրկին հավաքեցին իրենց ջախջախված զորքերը և հարձակվեցին հաղթողների վրա։ Իթակեցիներին հազիվ հաջողվեց նավերը հրելով մոլեգնող ծով իջեցնել և թիավարելով հեռացան ափից։ Բարեբախտաբար Կիկոնները սիրտ չարեցին հետապնդել նրանց։ Մոլեգնող Բորեասը պաշտպանեց ծովագնացներին։ Սակայն Ոդիսևսը չշտապեց հեռանալ նավերը թշնամու ծովից։ Թշնամու հարվածների տակ, նահանջելով, Իթակեցիները չկարողացան հավաքել զոհված ընկերների դիակները։ Կենթանի մնացածները պարտավոր էին կատարել հրաժեշտի ծեսը։ Այլապես դժբախտների ոգիները չէին կարող մտնել մեռյալների կացարանը, Հադեսի մղլապատ թագավորությունը։ Ալիքների վրա տարածվեց մարտական շեփորի հնչեղ ձայնը։ Ցրկակամրջական բարձրացան Ոդիսևսի զինակիցները։ Նրանք զինված էին ինչպես մարտի գնալիս։ Նրանց ուսերն ու կուրծքը պաշտպանված էին փայլուն պղնձե զրահով։ Սաղավարտներին կորին էին տվել պղնձե կատարները։ Զինվորները ձեռքներին ունեին մարտական նիզակներ, որոնց պղնձե սուր ծայրերը պեծին էին տալիս գլխավերևներում։ Մարտի ժամանակ զոհված զինվորներին պատշաճ էր զինվորական պատիվներ մատուցելը։ Ոդիսևսը սկսեց բարձրաձայն թվարկել սպանված ընկերների անունները։ Քամու ոռնոցի միջով նրանց էին հասնում նույնպիսի բացականչություններ մյուս նավերից։ Առաջնորդը ծանր շունչ քաշեց և ցածր ձայնով դիմեց ուղեկիցներին։ «Մեր զինվորներից վեցը սպանվել է», ասաց նա։ «Ինչպես երևում է, նույնքան կորուստ ունեն մյուս նավերում։ Մենք նույնիսկ չկարողացանք թաղման կրակին հանձնել սպանվածների մարմինները. Նրանց հոգիները կլսեն արդյոք մեր հրաժեշտի կանչը Հադեսի կացարան ճանապարհորդելիս»։ Կտրված սաղավարտով բարձրահասակ մի զինվոր, պորտկումով դես ու դեն հրելով ընկերներին, առաջ եկավ։ Էվրիլոքսն էր, խիզախ մի մարտիկ, սակայն կռվարար էր, անհանգիստ։ Նա քայլեց դեպի Ոդիսևսը և գոչեց. «Իսկ ով է մեղավոր դրանում»։ «Դու հանդուգն, անսանց Ոդիսևս, դու ես մեղավոր»։
Ինչի՞տ էր պետք հարցակվել Կիկոնների քաղաքի վրա։ Միթե քեզ հայտնի չէր, թե որքան ուժեղ է նրանց ցեղը։ Ոդիսևսը զուսպ և խիզախ պատասխանեց. Դու, Էվրիլոքս, առաջինը դժգոհեցիր քո բաժնից, Իլիոնի հարստությունը կիսելիս։ Ո՞վ էր, եթե ոչ դու, որ պահանջեց, որպեսզի վերադարձի ճանապարհին արշավենք Տրոյայի դաշնակից ցեղերի վրա։ Ինքդ էիր հրճվում, երբ գրավեցինք Իզմարը, երբ բաժանեցինք Կիկոնների գանձերը։ Սակայն միթե ես չէի համոզում ձեզ, որ իսկույն ևեթ նավարկեք հեռու։ Դու նրանց էիր թշնամի, ովքեր ցանկացան աղմկալից խնջույքով տոնել հաղթանակը։ Անմիտներ, սպասեցիք մինչև, որ Կիկոնները հավաքվեցին իրենց հարևան ցեղերում, հավաքեցին բոլորին և անակնկալ հարցակում գործեցին ձեզ վրա։ Այժմ հարկ չկա բողոքել ինձնից։ Մենք կատարեցինք վերջին պարտքը։ Մեր զոհված ընկերների առաջ մենք անմեղ ենք։ Իսկ Իթակե վերադառնալուց հետո նրանց յուրաքանչյուրի համար կենոֆատ կկանգնեցնենք։ Պարզեք, առագաստները, ուրախ եղեք, որ ինքներդ ողջ եք մնացել։ Նավավար, ուղություն վերցրու դեպի Կիտերա։ Աղոթենք Զևսին, որ սանձի մոլեգնող հողմերին և անվտանգ ճանապարհ պարգևի մեզ։ Նավագնացները Էգեյան ծովում Բորեասին իրենց բարեկամ են կոչում։ Սակայն հյուսիսային վայրակ հողմը նենք անհուսալի բարեկամ է։ Նավաստիները հավատում են, նա բնակություն է հաստատել Թրակիայի խոտաշունչ լեռներում, Էգեյան ծովից շատ բարձր գտնվող մեկուսի մի անձավում։ Այնտեղից նա սլանում է ներքև և թախծալի ոռնոցով սուրում դեպի ծովի հարթության վրայով։ Քանի դեռ նա փչում է համաչափ և ուժեղ, օգտվիր նրանից։ Սակայն դժբախտություն է, երբ կատաղում է ոռնացող Բորեասը։ Նա հսկայական ալիքներ է բարձրացնում, ափ է նետում ուշաթափ ձկների, կոտրում է նավակայմերը, սրբում է, ծովը լցնում, սրբում է դժբախտ նավագնացներին։ Վայ նրանց, եթե չեն հասցնում նավը տանել պաշտպանական նավահանգիստ։ Եթե կենթանի էլ մնան, նրանց կքշի կտանի հայտնի չէ թե ուր, մշուշապատ ծովի հեռավոր շրջանները։ Ի դժբախտություն իրենց, Իթակեցիները հույս դրեցին Բորեասի վրա։ Երբ նավերը Իզմարի նավահանգստից բաց ծով դուրս եկան, մոլեգին փոթորիկ սկսվեց։ 9 օր այն խաղալիքի պես այս ու այն կողմ էր քշում նավերը։ Հողմերը պատառոտեցին նրանց առագաստները, ալիքների անընդմեջ հարվածները քրքրեցին թիակները։ Թիավարները ի վիճակի չէին պայքարել փոթորկի դեմ։ Ամեն մի ալիք սպառնում էր շրջել անօգնական նավերը։ Միայն 10-րդ օրվա առավոտյան տարաբախ ծովագնացները անվերջ իրար հաջորդող ալիքների կատարներից այն կողմ ամուր ցամաքի ատամնավոր մթին շերտ նշմարեցին։ Իթակեցիները մի կերպ հասան ժայռոտ ափ։ Հրվանդանի ետևում երևաց ընդարձակ ծովախոր շտանող մուտք։ Նրանք զգուշությամբ նավերը վարեցին այնտեղ։ Շուտով ափին ցածր թփերի մոտ խարույկներ վառեցին։ Տանջահար եղած ծովագնացները կացաների մեջ չծեծված գարի եփեցին, աղբյուրների ջուր լցրեցին երկար նեղաբերան ամֆորանները։ Մի քանիսը նորոգում էին առագաստները, մի մասն էլ հանգստանում էր փափուկ ավազին։ Հեռվում ժայռերից այն կողմ աղմկում էր ծովը։ Ոդիսևսը շրջանցեց ափը, զննեց լայնասաղարդ սև կաղամախու թփերն ու պուրակը։ Ծովախորշից սկիզբ առնող լայն ճանապարհը անցնում էր պուրակի միջով։ Անտարակույս մոտակայքում մարդկային բնակավայր կար։ Ոդիսևսը մոտ կանչեց իր մունետիկին, թխադեմ սապատավոր Էվրիդատեսին։
խղճուկ տեսքով սապատավորը թագավորի լավագույն խորհրդատուն էր։ Նա ժողովի էր կանչում ժողովրդին։ Բոլոր դեսպանությունների ժամանակ խոսում էր իր տիրոջ անունից։ Ողջունում էր թագավորական տան հյուրերին։ Իսկ խնջույքների ժամանակ ինքն էր գինու հետ ջուր խառնում և լցնում էր գավաթները։ Ոդիսևսը բարձր էր գնահատում խելացի, սիրելի Մունետիկի օգնությունը։ «Իմ հավատարիմ Էվրիբատես», ասաց նա։ «Մենք պետք է տեղեկանանք, թե ինչպիսի մարդիկ են ապրում այս երկրում. ուզում եմ Փեսայիս, Էվրիլոքսին ուղարկել, որպես ընկերակից նրան կտամ զինվորներից մեկին, սակայն Մունետիկը պետք է ուղեկցի դեսպատնությանը. Այստեղի ժողովուրդը պետք է տեսնի, որ մենք պահպանում ենք խաղաղասեր մարդկանց սովորույթները. Ճանապարհ ենք իր դեսպանության հետ, Մունետիկներից ամենախելամիտ. Գնա, հույսս ավելի շատ քո վրա է, քան խելահեղ անզուսպ Էվրիլոքսի վրա, թեև նա արքայական տոհմից է». Պայծառ Հելիոսն արդեն իր ճանապարհի կեսն անցել էր։ Ընկերներից տագնապը թաքցնելով, Ոդիսևսը ճանապարհով ետ ու առաջ էր քայլում։ Վերջապես, իթակեցիկ հեռվում ճանապարհի վրա նկատեցին իրենց դեսպանորդներին։ Դեսպաններից երկուսը, բարձրահասակ զինվորականն ու սապատավորը, քարշ էին տալիս երրորդին, իրենց առաջնորդող Էվրիլոքսին։ Էվրիլոքսը լաց էր լինում և ընդդիմանում էր, սակայն ընկերները պինդ բռնել էին նրա ձեռքերից և համառորեն քարշ էին տալիս իրենց ետևից։ «Արագ, արագ դեպի նավերը, դեպի նավերը», ձայն էր տալիս Էվրիբատեսը իթակեցիներին։ «Հեռանանք այստեղից»։ Անհանգստացած իթակեցիները նավերը ջուրն իջեցրին, փոխանցելով ջրով լի ամֆորմաները, տկերը, մնացած իրերը և փութալով տեղավորվեցին իրենց նավերում։ Էվրիլոքսին դժվարությամբ քարշ տվեցին նավ, կապկպեցին ոտքերն ու ձեռքերը և կապեցին նավի նստարանին։ Մերկացրած սուրը ձեռքին, Ոդիսևսը վերջինը նավ բարձրացավ։ Զինվորները թիերի և ձողերի օգնությամբ ափից ետ հրեցին նավերը և դուրս եկան ծովախորշի մեջտեղ։ Այդ ժամանակ հեռվում, ծառերի ետևից երևացին հանդարտորեն քայլող մարդիկ։ Նրանք բոլորն էլ երկար ճերմակ հագուստներով էին, առանց որևէ զենքի։ Գլուխները ծածկող շերտավոր գլխանոցները իջնում էին մինչև ուսերը։ Եկվորները խռնվեցին ափին։ Նրանք բարեկամաբար ժպտում էին և նշաններով փախստականներին հրավիրում վերադառնալ։ Նրանք խոսակցում էին միմյանց հետ ինչ-որ անհայտ, հնչեղ մի լեզվով։ Տեսնելով նրանց, կապկպված Էվրիլոքսը չարությամբ և մոլեգնաբար ճչաց. «Բաց թող ինձ, բաց թող ինձ, խստասիրտ Ոդիսևս, ես այստեղ կմնամ, այլևս չեմ ուզում թափառել ծովում»։ Մունետիկը հուսահատորեն աղերսում էր Ոդիսևսին հեռանալ։ Ոդիսևսը թիավարներին հրամայեց վերցնել թիերը, իսկ ինքը տարակուսանքով դիմեց Էվրիբատեսին։ «Բացատրիր, իմ բարի Էվրիբատես, ի՞նչ է պատահել մեր դժբախտ ընկերոջը. ինչու ես այդքան վախենում այս խաղաղ և բարյացկամ մարդկանցից»։ Էվրիբատեսը մեղմ, հուզված ձայնով պատասխանեց. «Չարաբաստիկ վայրեր է քշել մեզ Փոթորիկը. գիտես արդյոք, թե ինչ ժողովուրդ է այդ ժողովուրդը. ես վաղուց եմ լսել նրանց մասին. լոտոֆագներն են. մենք հասել ենք մինչև նրանց քաղաքը. նրանք դեղին ավազաքարերից կառուցված գեղեցիկ տներ, հարուստ պալատներ ունեն. քաղաքից այն կողմ լայնահուն և պղտորաջուր գետի ափին վեր է խոյանում փառահեղ մի տաճար. նրա ողորտքությունները զարդարված են անհայտ ծաղիկներով, նրանց պատերը զարդարված են կենթանիների պատկերներով. այդ մարդիկ մեզ հանդիպեցին տաճարի ճանապարհին, նրանք սիրալի ժպիտով ողջունեցին մեզ, և մենք աներկյուղ մոտեցանք նրանց.
Նրանցից մեկը մի բուրվոսկեգույն սերմ մեկնեց մեզ։ Մի քանի սերմ նա լցրեց իր բուրը և սկսեց ուտել։ Նշաններով նա մեզ ևս առաջարկեց ճաշակել դրանք։ Զգուշությունից դրթված ես հապաղեցի, իսկ խեղճ Էվրիլոքսը իսկույն կերավ իր բաժին հատիկները։ Սկզբում կարծեցի, թե թունավորվել է։ Աչքերը մթագնեցին, ժպիտը դարձավ խելացնոր։ Բայց հետո մեզ ասաց, որ այստեղից ոչ մի տեղ չի գնա, որ ուզում է մնալ և ամբողջ կյանքում սնվել այս մեղրահամ քաղցր հատիկներով։ Այդ ժամանակ ես կռահեցի, թե ինչ հատիկներ են դրանք։ Դա լոտոս է, լոտոս, ով մի անգամ տեսնում է դրա համը, ամեն ինչ մոռանում է աշխարհում, բարեկամներին, ընտանիքը, երեխաներին, և այլևս չի ցանկանում վերադառնալ հայրենիք։ Աշխարհում կա արդյոք առավել խղճուկ վիճակ։ Ով իմաստուն Ոդիսևս, շտապ հեռանանք այստեղից, որպեսզի մեր ուղեկիցները դարձյալ չպահանջեն ափիչնել։ Ոդիսևսը վազելով բարձրացավ նավախելի կամրջակին և դիմեց ուղեկիցներին։ Բոլոր նավերի վրա լսեցին նրա ձայնը. «Արաք, արաք թիավարեք, շուտ արեք, քաջազն իթակեցիներ», գոչեց առաջնորդը։ «Տեսնում եք, թե ինչ պատահեց այս դժբախտին. նենք լոտոֆագները կախարդել են նրան, զրկել բանականությունից. այս երկրում ամեն ինչ լի է վտանգավոր գայթակղությամբ. ջուրը, ուտելիքը, մարդիկ. Միթե ցանկանում եք հրաժարվել հայրենիքից, ինչպես այս տարաբախտը. մահկանացուներից ամենաանարգը նա է, ով մոռանում է հայրենիքը. Հառաչ բարեկամներս, մի քանի օրից մենք հավանաբար կմտնենք մեր տները և կգրկենք մեր հարազատներին. Առաչ»։